Ամեն տեսակի գորգեր գործում ենք, հիմնականում կենտրոնացել ենք ճավախ գորգի վրա։ Ճավախ գորգն էլ ունի իր յուրահատկությունը, յուրահանձնահատկությունները, բույնը, դիզայնը, իր զարդանախշերի յուրահատկությամբ, դրանք հիմնականում գալարաննախշ, խճնի ոճավորված այդ զարդանախշն է, կենտրոնացել ենք դրանց վրա։ Ուզում ենք մեր ճավախում գործած կարպետների և գորգերի վրա այդ զարդանախշերը վերականգնել, մեր հիմնական նպատակը դա է, մեզ մոտ ասես մի քիչ ավելի ստացվում է։